Աշխարհը հռչակ ճապոնական շարփ ընկերության լվացքի մեքենաների մեծ վաճառք Վեգախանութերում ընդամենը 129 000 դրամով։ Թվային էկրան, 6 կիլոգրամ ներբերման հնարավորություն, A+ դաս, 3 տարի երաշխիք եւ այս ամենը ընդամենը 129 000 դրամով։ Հասցե քաղաք Գյումրի, Ցեյթնովա 9 կոտորակին A, հեռախոս 03125630 եւ Պրոշեն 77, հեռախոս 077 390 390 077 590 590 Vega, միայն շահավետ գնումներ։